գոյություն ունի տրանսֆորմացիայի բանաձևերի շրջանակում եւ որի դիրքից երևում է հեռանկարը Հայաստանի Հանրապետության, երևում է ապագան, ընդ որում ապագայի հարցն էլ շատ կարևոր հարց է։ Ես օրինակ մանավանդ 2021 թվականի ընտրություններից հետո, երբ որ ապագա կա, կա ապագա կարգախոսով մենք խորհրդարանական ընտրությունները հաղթեցինք, եւ բնականաբար մեր ընդդիմադիր գործընկերներն էլ այդ ապագա կա կարգախոսը փորձեցին եւ փորձում են վերածել քաղաքական քննադատության թիրախի։ Օրինակ, շատ կարեւոր է մոդելավորել, թե ինչ է նշանակում ապագա կա եւ ինչ է նշանակում ապագա չկա։ Ես օրինակ այս թեմայի մասին շատ եմ մտածել եւ եկել եմ հետեւյալ եզրակացության, որ ապագան նախագիծ է։ Եթե ունես նախագիծ, ուրեմն կա ապագա, եթե չունես նախագիծ, ուրեմն չկա ապագա։ Այսինքն ապագան, եթե մենք ուզում ենք բերել ապագա հայեցակարգային հասկացությունը, ուզում ենք բերել դնել գործնական հարթության վրա, ի՞նչ է դա նշանակում։ Դա նշանակում է, որ դու ունես նախագիծ, որ պետք է իրականացնես, կոնկրետ նախագիծ։ Եւ այս համատեքստում իրական Հայաստանի գաղափարախոսությունը ապագայի հիմքն է եւ ապագայի նախագիծ։ Ապագա չկա այն դեպքում, երբ որ չգիտես ինչ ես անելու, բա հիմա ինչ ես անելու, աջ ես գնալու, ձախ ես գնալու, ուղիղ ես գնալու, հետ ես գնալու, վերև ես թռնելու, ներքև ես թռնելու։ Երբ որ չկա, դա նշանակում է չկա ապագա։ Իսկ երբ որ դու կողմնորոշված ես, թե ինչ ես անելու, իսկ մենք այսօր հստակ կողմնորոշված ենք։ Այդ կողմնորոշման մի մասը ակնհայտ է, մյուս մասը ավելի մանրամասն ներկայացնելու համար մեզ ժամանակ է պետք, եւ այդ ժամանակը մենք պետք է քաղաքական եւ ռացիոնալ օգտագործենք։ Եւ կարծում եմ, որ իհարկե, ընդ որում շատ լավ է այս առիթով ենք մենք խոսում, որովհետեւ արհեստական բանականությունը ակնհայտորեն ապագան է։ Եթե Հայաստանում կա արհեստական բանականության ոլորտում այսպիսի ներդրում, դա շատ բաների մասին է վկայում, շատ բաների մասին է վկայում։ Վկայում է, իսկ ինչպիսին է Հայաստանի անվտանգության հեռանկարի մասին մարդկանց եւ ներդրողների պատկերացումը։ Ոչ մեկ հենց այնպես չի բերի, եթե հիմա հետևենք մեր ընդդիմությանը եւ մամուլի որոշ հատվածներին, ովքեր առավոտից իրիկուն մենակ մի բանն ասում, որ մենք կործանվում ենք, այդ մարդիկ ինչ են բերում, այդքան ներդրում անում։ Կտանեն այնտեղ, որտեղ չեն կործանվում։ Խնդրեմ։ Նախ Սփյուռքի հետ կապված ուզում եմ ասել, որ լիարժեք կիսում եմ ձեր մոտեցումը։ Իմ կարծիքով սա Սփյուռքի ներուժը Հայաստանի տնտեսության զարգացման գործում ամենաարդյունավետ եւ ամենանպատակային ուղղելու դրսևորումներից մեկն է եւ Հայաստանի Հանրապետության նկատմամբ ըստ էության հոգատարության ամենաիդեալական դրսևորումներից մեկն է այս ձևաչափը, որովհետեւ առաջին հերթին, եթե չլիներ այդ ներուժի օգտագործումը եւ ներգրավումը, այս նախագիծը պետք է անկեղծորեն ասեմ, որ դժվար թե իրագործելի լիներ մեզ համար գոնե թե այս փուլում, բայց խոսքը միայն տվյալ ենթակառուցվածքը մեզ համար հասանելի դարձնելը չէ, խոսքը նաև վերաբերում է ապագայում դրա գրագետ արդյունավետ շահագործմանը, որի կարողությունները եւ գիտելիքները եւս ներհայաստանյան շրջանակներում բավականաչափ սահմանափակ են եւ այս նախագծի նկատմամբ լավատեսությունը, որովհետեւ պետք է ասեմ, որ երեկվանից կարծիքները տարբեր էին, շատ մեծ ոգևորություն կար եւ կար որոշակի այսպես զգուշավորություն ընդհանրապես խոշոր մեգա նախագծեր իրականացնելու հետ կապված։ Այդ լավատեսությունը մեզ տալիս է հենց այս թիմը, մարդիկ, որոնք ունեն կարողություններ, գիտելիքներ եւ փորձառություն նման մեծ նախագծեր իրականացնելու։ Դուք խոսեցիք կադրերի մասին, այստեղ եւս մեր քաղաքականությունները ուղղված են նրան, որ արհեստական բանականությամբ զբաղվող հետազոտողներին աջակցելու քաղաքականությունը մեզ համար առաջնահերթություններից է, առաջիկայում դրան ուղղված ծրագրերը եւս հանդես է գալու կառավարությունը եւ վերջում, որպեսզի տարընթերցում չլինի, Nvidia-ի եւ Firebird-ի հայտարարությունների մեջ անդադար նշվում էր AI Factory, եթե տառացիորեն թարգմանում ենք, լինում է AI գործարան։ Ուղղակի ուզում եմ ասել, որ խոսքը արհեստական բանականության չիպերի արտադրության մասին չէ, պարզապես դա ձևակերպում է, խոսքը ինտելեկտի, արհեստական բանականության արտադրությանն է վերաբերում, չիպերի մասին գուցե ապագայում առիթ կունենանք մտածելու։